Pankaramyan, yes shat pars orinak beretsi. Իշխանական պատգամավորի եւ ընդդիմադիր ակտիվիստի միջեւ միջադեպ է տեղի ունեցել, միջադեպից 1 ժամ հետո ընդդիմադիր ակտիվիստը ձերբակալվել է, որից հետո նոր պատգամավորի կողմից հաղորդում է ներկայացվել. Հիմա դուք ասում եք ապացույցները պետք է զնվեն, իրավաբանական չորնրբությունների մեջ եք մտնում, շատ լավ, ես ասում եմ, ինչի այդ տեսանյութը, երբ որ վերաբերվում է ընդդիմադիր պատգամավորին, ապացույց չի, պետք է զնվի, եւ այլն, եւ այլն, եւ այլն, բայց երբ որ վերաբերվում է իշխանական պատգամավորին, բոլորովին այլ ընթացակարգ է ստանում. Իսկ տեղեկաց, ես չգիտեմ Աշոտ Սիմոնյանը ծանուցում ստացել է թե չի ստացել, բայց իր ցուցմունքի մասով ես որքանով տեղեկ եմ, մարդը նաև ցուցմունք տալիս է, որ անձի նույնականացում իրականացվի, այսինքն հաղորդի մի տեղեկատվության, որի կրողը միայն ինքն է։ Այդ տեսանյութի մեջ շատ հստակ գործողությունները ոստիկանների երևում են, այսինքն մեղավորությունը բարդել, որ ծանուցվել է, չի ներկայացել եւ այլն, նորից եմ ասում, ես տեղյակ չեմ, ինքը ծանուցում ստացել է, ծանուցում թե չի ստացել, բայց ակնհայտ է, որ տեսանյութը կա, տեսանյութի մեջ ամեն ինչ շատ հստակ երևում է, այլ հարց է, որ այստեղ իրականացվում է ընտրովի արդարադատություն։ Շատ լավ, Տիկին Խամոյան, բոլորը գիտեմ, որ ես հարցերից խուսանավելու տենց դրամադրվածություն չունեմ, եւ եթե որևէ բան ասում եմ, նաեւ փորձում եմ հիմնավորել։ Ես պարզ ասում եմ, այդ մեր հարգելի գործընկերոջ ցուցմունքը կարևոր է արարքը որակելու համար, որովհետեւ եթե ոստիկանը ինքնին եկավ եւ բռնություն գործադրեց առանց պատճառի, չարդարացնելով ցանկացած տեսակի բռնություն եմ ասում, դա այլ կերպ է որակվում։ Իսկ եթե կա նախապատմություն, որը մեր տեսանյութերի զննությունից երևում է, որ կա, լրիվ այլ հանցակազմով է որակվում, իսկ ծանուցակրերը հավատացեք ուղարկվել են և մեյլով, և ոչ միայն, ես հո չեմ խափում ձեզ, կա, լսենք, շարունակենք քննությունը, և այո, ես չեմ ժխտում, և դա հնարավոր չի ժխտել, օբյեկտիվ կողմի գործողություններ արվել են, պարզ երևում է, այլ հարց է, թե դա ոնց է որակվելու։ Եվ անկեղծ ասած, դուք անընդհատ նշում եք դանդաղ քննության կամ, չգիտեմ, ոչ օբյեկտիվ քննության մասին, բայց հարց է առաջանում, ազգային ժողովի պատգամավորը ինչու է խուսափում նախաքննական մարմնի ցուցմունք տալուց, ինչ կա խուսափելու։ Ընդ որում, երբ որ ինքը տուժող է այդ գործով,